Ժողովրդական այսպիսի խոսք կա. Մեկ շուտ արթնացողն է շահում, մեկ շուտ ամուսնացողը։ Հարցրեք ձեր մեծահասակ ծանոթ բարեկամներին և նրանք կհիշեն բազմաթիվ դեպքեր, երբ 14-15 տարեկան աղջիկներին ամուսնացրել են։ Դե իսկ Թումանյանի Մարոյին բոլորս ենք հիշում։ Այսօր էլ թեպետ հազվադեպ, բայց դեռևս կարելի է հանդիպել մանկահասակ հարցերի։ Դժվար է որևէ մեկին խորհուրդ տալ, թե որ տարիքն է ամենահարմարը մայրանալու համար։ Կյանքն արագ քայլելով առաջ է ընթանում և թելադրում իր պահանջները։ Այժմ կանայք էլ տղամարդկանց նման աշխատում են նախ և առաջ կայանալ, առաջ խաղացման, ինչ-որ հաջողության հասնել, հետո մտածել ամուսնության և երեխա ունենալու մասին։ Բարև ձեզ, այսօր կխոսենք երիտասարդների վերարտադրողական խնդիրների մասին։ Այսօր առավել քան երբևէ ընտանիքի կերակրելու բնակարանային խնդիրների հոգսը որպես կանոն մեծ բեռ է դառնում երիտասարդ զույգերի համար։ Որպես կանոն պետությունը գրեթե մասնակցություն չի ունենում այս խնդիրների լուծմանը, իսկ շատ ծնողներ էլ պարզապես ի վիճակի չեն աջակցել իրենց զավակներին։ Այդ պատճառով բոլոր վերարտադրողական տարիք ունեցող երիտասարդները նախ փորձում են կայանալ, աշխատանք ու անկյուն եկամուտներ ունենալ։ Արդյունքում երիտասարդ տարիքում մարդիկ չեն հասցնում ընտանիք կազմել, կազմելուց հետո էլ երեխաներ չեն ունենում կամ սահմանափակվում են մեկով երկուսով։ Սոցիալական պայմաններից ելնելով, սակայն երկու հանգամանք հաշվի չի առնվում։ Նախ, որքան երիտասարդ տարիքում է ամուսնական զույգը երեխաներ ունենում, այնքան վերջիններս ավելի շատ հնարավորություն ունեն լինել առողջ և մեծանալ ծնողների խնամքի ներքո։ Եթե նկատի ունենանք, որ աշխատաշուկայի փոքր լինելու պատճառով մեր երկրից հիմնականում հեռանում են հենց վերարտադրողական տարիքի տղամարդիկ, պատկերը դառնում է մտահոգիչ։ Մենք կորցնում ենք ավելի առողջ ու բարձր որակների տեր, այսինքն առավել կենսունակ, մտավոր հնարավորություններով ոչ տված երեխաներով նոր սերունդ, ասել է թե զրկվում ենք մեր ապագան ձևավորելու հնարավորությունից։ Տասնիննամյա Անի Մելքումյանը առաջնեկի է լույս աշխարհ բերել։ Հոկտեմբերի 13-ին Անի աղջիկը ծնվեց 3 կիլոգրամ 100 գրամ կշռով։ Երկու օրական գոհարիկը անծանոթ միջավայրում անհանգիստ է, հաճախ է լացում, սակայն մայրը կարծում է, որ երբ տուն գնան, հարազատներով լինեն շրջապատված, գոհարիկն անպայման կխելոքանա։ 5 չէ, աչքի։ Մի հատ էլ ու վերջ։ Չի վերջ։ Եսին։ Ես սուղակ երկու հատ եմ սիրում։ Հայաստանում ամեն 5-րդ ընտանիք բնական ճանապարով չի կարողանում երեխա ունենալ։ Սա վիճակագրական տխուր ցուցանիշ է։ Այս ամենի վրա իր բացական հետևանքն է թողնում 90-ական թվականների տնտեսական ճգնաժամի մութ ու անլույս տարիներին այսօրվա վերարտադրողական տարիքի երիտասարդների ունեցած ծանր մանկությունը։ Ցուրտ ու սառը դպրոցական դասասենյակներ, նստարաններ, ցուրտ բնակարաններ, սննդակարգում անհրաժեշտ միներալների ու վիտամինների պակաս։ Թեև վերջին 10 տարում երկու մանկապատության մակարդակը 2 անգամ նվազել է, բայց առողջապահության համաշխարհային կազմակերպությունն այս ցուցանիշը դեռ ճգնաժամային է համարում, իսկ մասնագետները մտահոգվում են, որ եթե միջոցներ չձեռնարկվեն այս բացասական միտումը վերացնելու ուղղությամբ, ապա երկրի ժողովրդագրական իրավիճակը շուտով սպառնալիքի տակ կհայտնվի։ Հայաստանում բնակվող կանանց անպտղության պատճառները գրեթե նույն են, ինչ այլ երկրներում՝ սեռաբարակներ, բորբոքումներ, հորմոնալ խանգարումներ, փողերի անանցանելիություն։ Կա մի առանձնահատկություն, որ բնորոշ է հենց Հայաստանին՝ 1990-ական թվականների սերնդի ներկայացուցիչները, որոնք պատերազմական շրջանում մութ, ցուրտ ու ստրեսային տարիներ են անցկացրել, այսօր գալիս են որպես պոտենցիալ մայրեր։ Նրանց մոտ է, որ հիմա հաճախակի հանդիպում են այնպիսի խնդիրներ, որոնց պատճառով չեն կարողանում մայրանալ, նշում է Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկայի տնօրեն, Լոռու մարզի գլխավոր մանկաբույժ Սոնյա Ռուշանյանը։ Մասնագետների կարծիքով տղամարդկանց անպտղության պատճառը ոչ առողջ կենսակերպն է, իսկ կանանց անպտղությունը պայմանավորված է նաև սթրեսներով, հղիության արհեստական ընդհատումներով։ Պիտի նշեմ, որ շատ դեպքերում խնդիրները, երբ որ ծագում են, դրանք բարձի թողի վիճակում են ավելի շատ հետագայում գալիս մեզ մոտ, որովհետև առաջին իսկ նշանների դեպքում դիմելույթություն չի լինում։ Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկան միակն է Լոռու մարզում, որտեղ գործում է մայրական դպրոց։ Երիտասարդների վերարտադրողական առողջության առումով այստեղ որոշակի հաջողություններ կան, նշում է Սոնյա Ռուշանյանը։ Համապատասխան կահավորված դասասենյակներում, որտեղ անցկացվում են պարապմունքները, ապագա մայրերին հանկաբարձագին էկոլոգիական և հոգեբանական ծառայություններ են տրամադրվում։ Մայրական դպրոցում գրանցված շուրջ 100 հղի կանանց համար կազմակերպվում են նաև ֆիլմերի ցուցադրություններ։ Որոշ մտավախություններ են լինում հղիների մոտ, և մենք բոլորով ուղղորդում ենք կանանց այդ վիճակում գտնվող, որ հղիությունը դա ֆիզիոլոգիական վիճակ է, դա հիվանդություն չէ, և իրենց պատրաստում ենք, եթե որոշակի խնդիրներ են ունենում, այդ խնդիրները հարթվում են, և մենք աշխատում ենք պատրաստել կանանց, որպեսզի իրենք այդ պրոցեսը շատ
հանգիստ և հարդ տանը։ Բժշկագիտությունը լավագույնս ուսումնասիրել է կնոջ օրգանիզմը, ուստի բժիշկները կարող են թվերով եւ փաստերով ապացուցել, որ ծննդաբերության համար ամենալավ տարիքը 20-ից 25-ն է, քանի որ հենց այդ տարիքում կնոջ զվարաններում բավականաչափ ձվաբջիջներ կան, որոնք տարիների ընթացքում աստիճանաբար նվազում են։ Ծննդաբերության հաջողությունները կախված են նաեւ ապագա մայրիկի առողջությունից եւ գենետիկայից, փաստում են մասնագետները։ Մասնագետներն ու բժիշկ հոգեբաններ ուսումնասիրել են նաեւ մանկահասակ հղիության երևույթը։ Նրանք նշում են, որ 15-ից 18 տարեկան աղջիկների օրգանիզմը պատրաստ է հեղիանալու եւ ծննդաբերելու, բայց այս տարիքում աղջիկները դեռ հոգեբանորեն պատրաստ չեն մայր դառնալու։ Նրանց առաջնեկը կարծես մանկությունից մնացած վերջին տիկնիկը լինի։ Հաշվի առնելով երկրում վատթարացող ժողովրդագրական իրավիճակը եւ նպատակ ունենալով հաղթահարել վերարտադրողական առողջության բնագավառում առկա խնդիրները, Հայաստանի կառավարության կողմից հաստատվել է մոր եւ մանկան առողջության բարելավման 2003-2015 թվականների ռազմավարությունը, սակայն մասնագետները նշում են, որ ավելին պետք է անել, որպեսզի ներկայիս վերարտադրողական մակարդակը հասնի խորհրդային տարիներին գրանցված միջին ցուցանիշին, որն անհամեմատ բարձր էր, սակայն այսօր բնակչության աճով 229 պետությունների ցանկում Հայաստանը գտնվում է 5-րդ տեղում, մենք վերջիններից մեկն ենք։ Հղիների շրջանում սեռավարակների թիվը գնալով աճում է, ասում է մանկաբարձ գինեկոլոգ Ալվարդ Մելքումյանը։ Ըստ նրա, շատ հաճախ սեռավարակները հանգեցնում են բարդ հղիության ընթացքի, ինչպես նաև արատավոր երեխաների ծննդի։ Խնդիրները շատ են, շատ բաղաժամ ծննդաբերություններ են երբեմն դնում բիժման հետ կապված, ունենք խնդիրներ, տոնուսները լինում են, արգանդի տոնուսը բարձր, քանի որ տարածված են սրավարակները, տարբեր վիրուսները, ցիտոմեգալովիրուս, տոքսոպլազմա, հերպես վիրուս, որոնք էլ պատճառ են դառնում վաղ վիժման կամ վաղաժամ ծննդաբերությունների կամ երբեմն պտղի զարգացման արատների հղիության։ Ասենք 24-25 շաբաթականում ես վերջերս ունեցել եմ հղի հղիության ընդհատման հետ կապած, հիդրոցեֆալիա, գետոնական նյարդային համակարգի զարգացման խնդիրներ են ունենում։ Սեռավարակներից խուսափելու համար մանկաբարձ գինեկոլոգը մասնավորապես տղամարդկանց խորհուրդ է տալիս հավատարիմ լինել իրենց կանանց։ Եթե կինն ու տղամարդը հավատարիմ լինեն, ապա սեռավարակը այդ ընտանիք մուտք չի գործի, նշում է մանկաբարձ գինեկոլոգը։ Ժողովուրդ են ժամանակ ուրիշ ձևի մտածում։ Մտածեին, որ ծերունդներ ունենանք, ապեն երջանիկ, մարդիկ ձգտում չեն ուրիշտեղ գնալու, այդ հենց էր։ 79-ամյա Օլյա Խուդինյանը 30 տարի Ալավերդու ծննդատանն աշխատել է որպես մանկաբարձ գինեկոլոգ։ 1966-ից մինչև 1994 թվականներին Օլյա տատը պատմում է, որ հազարավոր մանուկներ են լույս աշխարհ եկել։ 3 երեխաների մայր Օլյա տատի աչքի առաջ են ծնվել նաև իր 9 թոռնիկները։ Բայց որ երեխաների ծնունդն ենք էլ իրաց հետ ծնունդների հետ ենք էլ ենք ուրախանում։ Լավ ենք զգում ես, որ երիտասարդ երեխեք լավ երեխեք են ծնվում, նորմալ, ամեն ինչ լավ, մայր ուրախանում, մենք էլ ենք ուրախանում։ 79-ամյա տատի հիշողություններում բառ են մնացել Ալավերդու ծննդատանն աշխատած տարիները։ Իր աշխատանքային կոլեկտիվի մասին մեծ հպարտությամբ է պատմում, իսկ լուսանկարների ալբոմում մինչ օրս խնամքով պահում է նրանց հետ ունեցած իր լուսանկարները։ Օլյա տատի ու նրա գործընկերների աշխատանքային նվիրումի մասին գրվել է նաև խորհրդային շրջանի ամսագրերում։ Օլյա տատի խրատն է, որ յուրաքանչյուր ամուսնական զույգ գիտակցի, որ ինքը պարտավոր է բնության առջև իր նվազագույն պարտքը կատարել եւ ունենալ 3 երեխա։ Երեխաներ շատ ունենամ, իրանց ընտանիքը սիրեն, իրանց կնոջը սիրեն, իրանց երեխային սիրեն, ուշները չգիզեր Ռուսաստանները, ստեղ մնան իրանց ընտանիքը նորմալ լինի, ոչ թե ծնդաբեի իր երկթողանու գնան։ Հակվի գյուղի Դանիելյաների ընտանիքը ոչ միայն բնության, այլև հայ ժողովրդի հանդեպ ունեցած իր պարտավորությունների թույլ տվեք նաև այդպես ասել, շրջանակներում կատարել է իր պարտքը։ Լույս աշխարհ են բերել 8 երեխա, բոլորն էլ առողջ ու խելացի, սակայն Դանիելյաններն ահա արդեն քանի տարի դեգերում են տնից տուն, քանի որ չեն կարող ունենալ սեփական տուն։ Երազելել եմ, որ ինձ իմ երեխան զմար եսին, որ կայնամ տուն կառուցեմ, շատ բան աձեռիցս գալի, շատ մասնագիտություն ունեմ, բայց աշխատատեղ չկա, որ ես ինչ որ կայնա ես տուն
կառուցեի իմ երեխանց մոր։ Ընտանիքի հայրը հազիվ է կարողանում այնքան աշխատել, որ երեխաները սոված չմնան։ Ողջ կյանքում աշխատած գումարը կուտակելու դեպքում էլ այն չի բավարարի բնակարան գնելուն։ Այստեղ երեխաների մի մասը քնում է մահճակալների ու սեղանների տակ։ Մեր երկրի տնտեսական դժվարությունները թույլ են տալիս պետության ակտիվ միջամտությունը նման ընտանիքների խնդիրների հաղթահարմանը։ Սա պաշտոնական տեսություն է, սակայն թերևս ոչ ոք չի հավատար, թե պետական պաշտոնյաների համար շքեղ ավտոմեքենաներ գնող նրանց արտասահմանյան ու աստված գիտի ուրիշ ինչ այլ պահանջների համար հատկացվող գումարների կողքին հնարավոր չէ հայթայթել այնքան գումար, որ ասենք պետությունը ստանձնի գոնե երկրի աղքատ գոտիներում գյուղերում ասենք 6-ից ավելի երեխա ունեցող ընտանիքների բնակարան այն խնդիրները, առավել ևս, որ այդ գյուղերում վաճառվող առանձնատների արժեքը չի գերազանցում 5-6000 ԱՄՆ դոլարի սահմանագիծը։ Այդքան գումար մեր երկիրը կարող է տրամադրել, իսկ քանի դեռ դա չի արվում, Դանիելյանների նման բազմանդամ ընտանիքը ստիպված է ապավինել բախտիկ մահաճույքին կամ արտասահմանցի հովանավորին։ Խնդիրները չափազանց ուրախնդիր են, և մեր երկրի, մեր ազգի ապագայի համար մտահոգ մեր երկրի իշխանությունները անհապաղ ծրագրեր պիտի իրականացնեն վերարտադրողական խնդիրները հաղթահարելու ուղղությամբ։ Ընտանիքը փոքր եկեղեցի է, մի գաղափար, որ քրիստոնեական եկեղեցու ձևավորման առաջին դարերից տիրապետող եղավ քրիստոնյա ընտանիք հասկացությունը բնորոշելու համար։ Մի բան սակայն առավելակնհայտ է այսօր հայի կյանքում նահանջը նկատվում քրիստոնեական սկզբունքներից, նշում է ուզունի հոգևոր հովիվ Տեր Վրդանես Բաղալյանը։ Առանց երեխաների քահանա չի լինում, եկեղեցում ամուսնացյալ քահանային ձեռնադրվում են մեկ երեխա ունենալուց հետո, այսինքն քահանաները մեր եկեղեցում ամուսնացյալ պարտադիր գոնե մեկ երեխա են ունենում, ժամանակի նույնիսկ պետք է արու զավակ ունենային։ Քահանայի ընտանիքը 5 անձից է բաղկացած։ Ընտանիքում 3 երեխաներ են մեծանում, 2 տղա և 1 աղջիկ։ Քրիստոնեական ընտանիքները դրանք բազմանդամ ընտանիքներն են։ Քրիստոնյա ամուսինները երեխաներ ունենալու ճիշտ դաստիարակելու ձգտում պետք է ունենան, նշում է Տեր Վրդանեսը։ Երեխաների դաստիարակությունը մտածում եմ, որ ցանկացած քրիստոնյա մարդուն երջանկություն է պատճառում։ Եվ մեր ընտանիքում երեխաները իմ և երեց կնոջ հարաբերությունների մեջ ավելի մեծ ջերմություն, մեծ ուրախություն են ստեղծում, քան կարող ենք երկուսով միայնակ լինել։ Հայկական օջախում երեխաների անունների ընտրությունը ևս նպատակային պետք է լինի, կարծում է Տեր Վրդանեսը։ Օրինակ մեզ տղայիս անունը դրել եմ կնոջս Կեսրարի անունը, աղջկաս անունը Կեսուրի անունն է, իր որպեսի Կեսուր Կեսրարը իրեն շատ սիրեն։ Իսկ փոքրիկի Պետրոսը հայրիկիս անունն է, Սեդան մայրիկիս անունը, իսկ Սողոմոնը հայրիկ մայրիկս են որոշել, որ պիտի Սողոմոն լինի, Սողոմոն Թելերյանի պատվին, որպես մեր ազգի կարևոր որ անձնավորություններից մեկը, որ հայրենասիրական շնչով լցված անձնավորություն է եղել։ Քահանայինը ևս աշխատում է գյուղի դպրոցում, 26 երեխա դպրոցում ունի, 3-ը տանը, չնայած դժվարություններին նա շատ կանանց նման չի պատրաստվում հրաժարվել էլի երեխաներ ունենալու մտքից։ Վերջացնում եմ աշխատանքս, երեխաներս ինձ հետ են դպրոցում, վերջացնում եմ, երեխաների հետ միասին տուն եմ գալիս, մինչև զբաղվում ենք մեր դասապրոցեսով, արդեն ժամն է լինում մանկապարտեզից Սողոմոնին բերելու ու ամբողջովին փորձում եմ հասցնել, որ ասեմ, որիվ հասցնում եմ, մի փոքր սխալ կլինի, բայց փորձում եմ հասցնել ու դա ինձ թվում է պատճառ չի, որ որոշ մայրեր ասում են, այ աշխատում ենք, հարմար չի, ժամանակը չի բավականացնում, չեն փորձում, դա պատճառաբանում են և երեխա չեն ունենում։ Բսակից հետո, երբ հարսանեկան սեղանի շուրջ մեր օջախում հավաքված էինք, բարեկամներից մի քանիս ասում են 7-ը որդով սեղան նստեք, մտածում ենք իրենց ցանկությունները պիտի կատարած ենք աստու ողորմածությամբ, և ժամանակի ընթացքում գոնե, եթե աստված մեզ առողջություն և հնարավորություն տա երեխաների դաստիարակման լավ զբաղվելու, հուսով ենք, որ 7 որդիներ կունենանք։
Երեխաների մեջ է կնոջ եւ տղամարդու երջանկությունը, երեխաների մեջ է նաեւ մեր երկրի, մեր ազգի ապագան։ Երջանի գեղեցկությունը այս դժվարությունների շատ երեխաներ ունեցեք, հանուն մեր ազգի, հանուն մեր ու ձեր բոլորի ապագայի։ Spain and go.